Անկախության 30 ամյակը պետք է նշել, թե ոչ։ Այո, իհարկե պետք է նշել, ինչու՞ չնշեն գոր։ Դե անկախության 30 տարելից է իհարկե պետք է նշել։ Այդքան մարիր սիքի մեջ, դուք նստել եք ինչ անկախության մասն է խոսքը։ Ինչ տվեց այդ անկախությունը մեզ։ Ճիշտ ասած, այս պահին մի քիչ համարում եմ, եթե նույնիսկ նշեն, ավելի սեղմ, ավելի հակիրճ։ Այո, իհարկե։ Եթե պետք է կարելի է նշել, եթե չէ, ուրեմն չէ։ Հիմա պետք է կարելի է նշել, այ ինչ եք դուք կարել։ Չէ, կարա ասեմ։ Չգիտեմ, ճիշտ ասած, ինքը հա շատ լավ տուն է, որ անկախություն է, բայց դրա հետ միասին չգիտեմ, հիմա մարդիկ ինչ տրամադրություն կունենան, էլ է, այդպես։ Ոչ, վերջ, ոչ, Էրիկա։ Իհարկե։ Մեծ շուկով կարծում եմ, չէ, բայց ինչ-որ թեթև համեստ միջոցառումներ կարելի է անել։ Երեք վարչապետի ասացների հետ կապված ունեք տարաձայնություններ։ Չէ, միանշանակ հիմա ոչ ժամանակն է, ոչ էլ պահն է, էլ ինչ-որ մեծ համեստություններով նշելու։ Հիմա ճիշտ կհասկանաք։ Իսկ երբ է ճիշտ պահը արդեն մեծ համեստություններով նշելու։ Գոնը 1 տարի պետք է անցնի, չէ՞։ Դուք համաձայն չեք ինձ հետ։ Այն ինչ-որ մեր ժողովրդի համար լավ կլինի, դա էլ թող նշվի։ Պատմեք անկախության 30 ամյակը պետք է նշել։ Ու պետք չի քաղաքականացնել սա, բայց կարծում եմ, եթե նշվել է մինչև այսօր, թող հետ այսու էլ նշվի։ Դերը հələ ոնց որ թե պատերազմի վերքերի ոնց վերքը թարմ են, էլի, չգիտեմ։ Չգիտեմ։ Հիմա այն վիճակում չենք, հաշված հետ պատերազմի վիճակը, տրամադրությունները պլյուս COVID-ի հետ կապված ստատիստիկան կարծում եմ իմաց չունի մեծամասշտաբ միջոցառումներ անել։ Որ հաղթանակն եք։ Երբ որ հաղթեք։ Հաղթելուց հետո են նշում տոնը։ Ոչ թե պարտվելուց։